պե դումայի աջակցությամբ Մոսկվայում պրեզիդենտ օթելում կազմակերպվել էր միջազգային կոնֆերանս, եվրասիական տնտեսական միություն, հնարավորություններ եւ հեռանկարներ թեմայով։ Այդ կոնֆերանսին մասնակցում էին հասարակական, քաղաքական գործիչներ, փորձագետներ, վերլուծաբաններ աշխարհի տարբեր երկրներից։ Եվ այնտեղ ես հանդես եկա զեկուցմամբ հետևյալ թեմայով՝ եվրասիական ինտեգրացիան որպես նոր քաղաքակրթական սինթեզման ուղի կամ քաղաքակրթական սինթեզման նոր ուղի եվրազիական ինտեգրացիա կամ պուչ к новому межцивилизационному синтезу в 21 веке այս թեմայով խոսքը վերաբերվում էր այն իմ զեկուցման մեջ ես շեշտադրումները դրեցի այն ուրեմն դրույթների վրա, որ այսօրվա ճգնաժամը եվրոպական քաղաքակրթության ամենևինել եվրոպական արժեհամակարգի ճգնաժամ չէ, այլ եվրոպական ավանդական արժեհամակարգից նահանջելու կամ այդ արժեհամակարգը, ավանդական արժեհամակարգը անտեսելու հետևանք։ Ուստի այդ ճգնաժամը միանգամայն հաղթահարելի է եւ ենթադրվում է օգտագործել նաեւ այն փորձը, որը կուտակել են ժողովուրդները, ովքեր դարերի հազարամյակների ընթացքում քաղաքակրթություն են կերտել իրենց յուրովի ազգային հողի վրա ահռելի եվրասիական տարածքում։ Հայաստանցի քաղաքագետները նշում են, թե Հայաստանի անդամակրումը Եվրասիական հանդեսական միությանը մոտ ապագայում հնարավոր չի լինի։ Տարբեր պատճառներ են բերում, Մարկեդոնովը, Դուգինը, Մարկովը, պատճառներից մեկը նաև Ղարաբաղյան հակամարտությունն է, որի վերաբերյալ եւ Աստանայում Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայևն ընթերցեց նամակ փաստորեն, ինչը կարծում կլինի արդյոք այդ անդամակրումը այն ժամանակահատվածում, որ նախատեսվում է լինել, թե ինչու խոչընդոտներ այն ամենայնիվ Գիտեք, այդ միջազգային կոնֆերանսի շրջանակներում բուրըն բանավեճեր եղան, որտեղ յուրաքանչյուր զեկույցից հետո բանավեճեր ծավալվում, յուրաքանչյուր, այդ թվում իմ զեկույցից հետո ծավալվեց բանավեճ, իմ զեկույցը, ինչպես դուք հասկացաք, տեսական այսպես մակարդակի զեկույցեր, որտեղ քաղաքակրթական լրջագույն հարցեր էին վերլուծվում։ Եվ դուք ծանոթանաք տեքստին, բայց եղան տարբեր զեկույցներ, այդ թվում նաև ուրեմն ավելի, այսպես ասած, մանրամասն վերլուծող կոնկրետ հարցեր։ Երբ խոսքը նաց Իրանի մասին, իսկ այնտեղ նաև ներկային Իրանից փորձագետներ, Ղազախստանի ներկայացուցիչը թվարկելով այն երկրները, որոնց հետ ընդհանուր սահմաններ ունի Իրանը, չհիշատակեց Հայաստանին։ Ես ռեպլիկի կարգով նրա ուշադրությունը հրավիրեցի Պոլ Հոբլի հայտնի ծրագրի վրա, որը նա առաջ էր քաշել դեռ 90-ականներին տարածքների փոխանակման միջոցով Ղարաբաղյան հիմնահարցի լուծման ծրագրի, ասելով, որ հավասիկ Հայաստանին Իրանի հետ ընդհանուր սահմանի զրկելու հարցը
հարցի վերաբերյալ մեջ շահագրգռվածություններ արտահայտում Պոլկովը։ Եվ այն, որ դուք չհիշատակեցիք Իրանի սահմանակից երկրների շարքում Հայաստանին, արդյոք չի նշանակում, որ թեկուզ ենթագիտակցաբար դուք համաձայնվում եք Պոլկովի այդ ծրագրին։ Ես ինչ նկատի ունեմ, մեծ հաշվով Ղարաբաղյան հիմնահարց աշխարհակահաղական խաղացողների համար չկա, այդպիսի հարց, պրոբլեմ կա մեզ համար, հայ ժողովրդի, իսկ իրենց համար կա Իրանի հետ Հայաստանի սահմանի հարց, հասկանում եք, նրանց համար մեծ խաղացողների համար, աշխարհակահաղական կենտրոնների համար, Ղարաբաղյան պրոբլեմ, Ղարաբաղյան խնդիր գոյություն չունի, գոյություն ունի Իրանի հետ սահմանի, Իրանի սահմանը վերահսկելու խնդիր, ում կողմից է այդ սահմանը վերահսկում, այսօր վերահսկվում է մեր ինքնապաշտպանական ուժերի կողմից և շատ ավելի մեծ է, քան մեղրին հարակից սահմանը, սա լուրջ հարցեր են, և նաև նկատվեց հետևյալը այդ կոնֆերանսի ընթացքում, իմիջալուց Ղազախստանը շատ լուրջ ձևով ներկայացված էր, շատ լուրջ ձևով էր ներկայացված, կոնֆերանսի ուրեմն ընթացքում մի քանի ելույթներով հանդես եկան Ղազախստանի ներկայացուցիչները, ըստ որում շատ ազդեցիկ և լուրջ դիրքեր ունեցող իրենց երկրում, մեկը նրանցից օրինակ անձնապես չափազանց մտերիմ Նուրսուլտան Նազարբայևի հետ, նրա մտերիմ զինակիցը, և ես նկատեցի հետևյալը, որ Ղազախստանը կարծես ցանկանում է, որպեսզի այդ եվրասիականության մեջ շեշտը դրվի ասիականության վրա, Ռուսաստանը ընդհակառակը ձգտում է ռուսաստանյան վերլուծաբանները շեշտը դնել եվրայի վրա, եվրոյի վրա, եվրասիական միություն այդ շեշտը դնել եվրոյի, այսինքն եվրոպական բաղադրիչի վրա, որտեվ եվրասիական ինտեգրումը նախատեսում է համադրում այն քաղաքակրթական արժեքների, որոնք զարգացել են կամ ձևավորվել են պատմության ընթացքում Ասիայում և Եվրոպայում, համադրելու դրանք։ Այդ համադրման հարցում Ղազախստանի ներկայացուցիչներ կարծես հակված էին ավելի շատ խոսելու հավասիկ այն հեռանկարների մասին, որոնք կարող են առաջ գալ, եթե եվրասիական միությունը լայնվի և իր մեջ ներառի նոր մասնակիցների, և դա արվի ասիական ժողովրդների, ասիական երկրների միջոցով, ներգրավման միջոցով, և պատահական չի նաև Ղազախստանի ներկայացուցիչների գնահատականը ուկրաինական իրադարձությունները, կարծես թողեք թող Ուկրաինան գնա էլի, թողեք թող գնա Եվրոպա, դուք էլ ավելի շատ շրջվեք դեպի Ասիա, այսինքն Ռուսաստանին դեպի Ասիա շրջելու այդ երկգլխանի արծիվը մեկ գլխանի և դեպի Ասիա իր գլուխը շրջած ուրեմն խորհրդանիշի վերածելու հեռանկարը կարծես իրենց համար տվում է չափազանց հրապուրիչ, և այդ իսկ առումով իմ զեկույցը իսկապես որպես դիսոնանս, որպես ուրեմն հակակշիռ հնչեց այդ մոտեցումներին, որովհետև Ռուսաստանը եվրոպական երկիր է իր պատմությամբ, Ռոմանովների բոլոր ընտանիքները ուրեմն համալրվում էին ոչ թե հարսնացուներով ուրեմն Ասիայից, այլ հարսնացուներով
համար առաջի եվրոպական թագավորական տներից։ Գերմանական, անգլիական, ֆրանսիական։ Դուք լավ գիտեք, եւ դա տևել է 300 տարի։ Եթե չի եղել դեպ, որ թագավորական ընտանիք համալրվի հարսնացույով, ուրեմն որևէ թուրքալեզու կամ ասիական կամ երկրից, թագավորական ընտանիքից, դա եվրոպական երկիր է, բայց միաժամանակ յուրահատուկ ուղղափառ ուղղությունն է ներկայացնում եվրոպական քաղաքակրթության ուղղափառ ուղղությունը, այսինքն արևելա եվրոպական ուղղափառ ուղղությունը, եւ բայց դա չի նշանակում, որ դա եվրոպական ժառանգության մասը չի ռուսական մշակույթը։ Ուրեմն ով է շահագրգռված, այ ինչպես այսօր ասում են Ուկրաինայի նորելուկ իշխանությունները, էլեկտրական լարեր անցկացնել մի նոր Բեռլինյան պատ Ռուսաստանի եւ Եվրոպայի միջև, Ուկրաինայի եւ Ռուսաստանի սահմանով։ Ով է դրանով շահագրգռված։ Ամենայն դեպս մենք հայերս դրանով շահագրգռված չենք, ոչ էլ եվրոպացիները, հաստատ շահագրգռված չեն։ Գիտեք ինչ, Հայաստանը, այ ես մասնակցում եմ, օրինակ, այստեղ տեղի ունեցավ երրորդ հայ-ռուսական միջրեգիոնալ ֆորումը, որտեղ քննարկվում էին, հիշում եք, Պուտինի պետական այցի ժամանակ տեղի ունեցավ երրորդ միջտարածաշրջանային հայ-ռուսական ֆորումը, որին ես հրավիրված էի եւ որին մասնակցում էի այդ քննարկումներին։ Եվ ես կարող եմ ասել, այնտեղ ելույթ էին ունենում հայաստանյան պետական հայրեր, նախարարներ, փոխնախարարներ, զարմանալի բան էր, պատկերացնում եք, ուրեմն այդ քննարկմանը, որը նվիրված էր քաղաքակրթական արժեհամակարգային հարցերին, եւ որի այդ քննարկմանը նախագահում էր, Գյորգի Մուրադովը, Միջալոց ազգությամբ հայ, Ռոսսատրուդնիչտվոյի առաջ փոխնախագահը, ուրեմն այնտեղ Գյորգի Մուրադովը ամեն կերպ ձգտում էր մասնակիցներին, Միջայլոց մասնակցում էր նաև Սլավոնական համարսարանի ռեկտոր Դարփինյանը եւ դերի նախարարներ, պաշտոնատարանի, նրանց փորձում էր ուղղորդել խոսելու քաղաքակրթական արժեհամակարգային խնդիրների մասին, ինտեգրման եւ մշակութային փոխգործակցության քաղաքակրթական հիմքերի, արժեհամակարգային հիմքերի մասին։ Ակնկալելով, ուրեմն ակնկալելով, պատկերացում ստանալ, թե ինչպես են դա տեսնում, ուրեմն հայկական գործիչները, իրենց ուրույն պատկերացումները արդյոք ունեն այդ հարցերում, իրենց հատուկ մոտեցումները, իրենց հատուկ շահագրգռությունները, շահագրգռվածությունը, ոչ մի պատասխան։ Խոսում էին Բոլոնյան, օրինակ, երբ որ կրթության մասին, Բոլոնյան չափանիշների մասին, հասկանում եք, բայց մակերեսորեն, այ մեզ տվել են այսպիսի չափանիշներ, մենք պետք է այդ չափանիշներին համապատասխանենք, ընթացքում ինչ ենք մենք արել, այդ ուղղությամբ ինչ ենք արել, թե ինչպես են ընկել կրթության մակարդակը, դուք լավ գիտեք այս տարիների ընթացքում, Միջայլոց, թե Հայաստանում, թե Մոսկվայում, Մոսկվայի պետական համարձարանը, որը ես գերազանցությամբ ավարտել եմ, որտեղ գիտական թեզեր են պաշտպանել, իր
ռեյտինգով խորթային տարիներին մտնում էր առաջի, առաջատար բուհերի առաջի հնգյակի մեջ մշտապես, երրորդ տեղում էր, չորրորդ տեղում էր, ամենա ցածրը 5-րդ, հիմա 100 քանի երրորդ տեղում։ Հասկանում քաղաքա, բայց դա հետևանք է, իսկ ինչ քաղաքակրթական խնդիրներ կան, ինչ մոտիվացիոն դաշտում ինչ խնդիրներ կան, չէ՞, երիտասարդության, ուրեմն քաղաքականության հարցերում ինչ խնդիրներ կան, դրանց քաղաքակրթական այդ խնդիրների հիմքերը վերծանելու անհրաժեշտությունը և ինքը թեման հենց այդ քննարկումների դա էր, բայց եկեք և տեսեք մեր պաշտոնյաները ի վիճակի չէին այդ հարցերի մասին հոդաբաշխ, քիչ թե շատ համոզիչ կերպով իրենց տեսակետները շարադրելու։ Այսինքն մենք ունենք կրեդո, մենք ունենք ուր ենք գնում, ինչ ենք անում, ինչ ենք ուզում ստանալ արդյունքում, ինչ ենք առաջարկում, ինչ ենք առաջարկում, հասկանում եք, ինչ ենք առաջարկում, մեր առաջարկությունները, մենք հինավոր ժողովրդին, գիտեք ինչ, այ մեզանում միշտ պատմության ընթացքում վերնախավի աշխարհայացքը, ինտելեկտը ավելի բարձր է եղել, քան միջին մակարդակը, հա, հասարակության մեջ, միջին հայի, ասենք, աշխարհայացքը, ընկալումները, ինտելեկտը, հիմա ճիշտ հակառակ պատկերն է, որ միջին հայի ինտելեկտը շատ ավելի բարձր է, քան կառավարիչների, բայց որ ինչպես կարողանում ես խորամուխ լինել հարցերին և որքանով ես կարողանում խորամուխ լինել հարցերին, որքանով ես կարողանում վերլուծել այդ հարցերը և պատկերացնել դրանց ուրեմն բոլոր ծալքերը, ինչպես կարողանում ես և որքանով ես կարողանում կանխատեսել զարգացումները, որքանով կարողանում ես մշակել ազգային ռազմավարություն, այնքանով կարողանում ես արդյունավետ գործել ընթացիկ քաղաքական խնդիրների լուծման գործում։ Հայաստանը, եթե այև անդամագրվի եվրասիական տնտեսական միությունը, փոխհարաբերությունները մյուս երկրների հետ, քանի որ Ղազախստանն ու Բելարուսն ու սկզբանը այսպես արգելքներ անընդհատ այսպես Աստանայում տեղի ունեցածը կարող ենք ասել, ինչ է լինելու անընդհատ այսպիսի վերաբերմունք Հայաստանի նկատմամբ, տպավորությունը, թե անդամագրվում է մի միության, որտեղ բացարձակապես Հայաստանի շահերը, առհասարակ Հայաստանը որպես անկախ ինքնիշխան երկիր հաշվի չի առնում։ Միջազգային կոնֆերանսի ժամանակ, ուրեմն պրեզիդենտ օտելի կարմիր դահլիճում, ուրեմն այնտեղ այսպես քառակուսի էկրան կա, շատ հետարքիր բան եմ ձեզ ասում, Ղազախստանի ներկայացուցիչը մի տաբլո էր, տաբլոյի վրա, այդ էկրանի վրա թվեր էր հրապարակել, որ ապագա ուրեմն եվրասիական տնտեսական միությունում որ երկիրը ինչ տեսակարար քշիր կունենա համախառն ներքին արդյունքում։ Հայաստանի քշիրը 2% էր, 2% համախառն ներքին արդյունքում, 2%։ Ես ձայն վերցրեց, այսինքն ես ռեպլիկով հանդես եկա, ես ասացի ես, որ ես 2% գրել եք, կամ որ ես տոկոսները տալիս եք, դու գիտեք ինչ ասեց, ուրեմն հանդես գալով Հայաստանի քաղաքագետների միության կոնֆերանսում Հայաստանի դերը, աշխարհակաղակական դերը ժամանակակից միջազգային հարաբերություններում, հարաբերությունների համակարգում, թեմայով Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան, Ռուսաստանի Դաշնության ակադեմիայի իսկական անդամ ակադեմիկոս ՄԳԻՄՈ-ի ռեկտոր, հայտնի միջազգային հարաբերությունների ինստիտուտի ռեկտոր Տարկունովը,
Միչայլոտ գրավոր իր գրավոր զեկույցում գրավոր զեկույցով հանդես եկավ այստեղ մեր դահլիճում մեր կոնֆերանսում հուլիսի 20-ին ասաց Հայաստանը իր ազգաբնակության թվականակով 156-րդ տեղում է իր տերիտորիայով 148 տեղում է ՄԱԿ-ի երկրների ցուցակում բայց իր նշանակությամբ որպես բրենդ, որպես քաղաքակրթություն, որպես արժեք Հայաստանը այդ թվերով չի որոշվում։ Հայաստանը այդ թվերով չի որոշվում։ Բայց մենք պետք է դա կարողանանք ներկայացնել։ Մենք պետք է կարողանանք դա ներկայացնել։ Հասկանում եք ինչ ընչումն է բանը։ Մենք պետք է մեզ հիմա նայում են դրանով, այդ թվերով։ Մենք 2% ենք լինելու համախառն ներքին արդյունքում։ Մենք փոքր եւ ամլացած տնտեսություն ենք։ Երբ որ Ուկրաինայի մասին խոսում են, ասում են միջազգային արժույթային հիմնադրամի ռեֆորմները, եթե գործի դրվեն, նրանց պահանջները, եթե կատարի այս ղեկավարությունը, կոչ քաղաքականության պահանջները։ Ուրեմն թոշակները եւ աշխատավարձերը Ուկրաինայում 3 անգամ կզիջեն այն թոշակների եւ աշխատավարձերին միջին, որոնք կան Ռուսաստանում։ Բայց մեր արդեն 5-6 անգամ է զիջում։ Այնտեղ ասում են աղետ կլինի աշնանը, որովհետև ահա այդպես պատկեր կլինի։ Մերը 5-6-7 անգամ է զիջում։ Հասկանում եք ինչումն է բանը։ Ես նկատի ունեմ այն, որ մենք պետք է կարողանանք ներկայացնել մեզ ճիշտ ձևով որպես քաղաքակրթություն, որպես բրենդ, որպես մշակույթ, որպես եւ այլ, մենք նաեւ պետք է կարողանանք օգուտ քաղել այս իրավիճակից, երբ որ մենք պահանջված ենք, թե Եվրոպայի համար, թե Ռուսաստանի համար։